Հարցը ուղղված է Հայաստանի Հանրապետության վարչապետին, ինչ է կարծում, ինչքան դեռևս կարող է շարունակվել այս իրավիճակը, երբ որ դուք դիմում եք, որպեսզի միանաք Եվրոպայի միությանը, բայց նաև հաճախում եք Մոսկվայում անցկացվող շքերթներին։ Ինչ եք կարծում, ինչն է նաև խանգարում Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրմանը։ Գիտեք, ես արդեն ասացի, որ մենք խնդիր չենք դնում հարաբերությունների վատացման որևէ ուղղությամբ։ Սա շատ կարևոր նրբություն է, որովհետև գիտեք, կա մոտեցում, կարող է լինել տեսական երկու մոտեցում։ Խորացնել հարաբերությունները մի ուղղությամբ եւ փչացնել հարաբերությունները երկրորդ ուղղությամբ։ Եվ սա մոտեցում է, որը ես կարծում եմ, որ համեն դեպս մենք այդ մոտեցման կողմնակից չենք։ Մեր մոտեցումն այն է, որ մեծացնել մեր եւ օգտագործել մեր ինքնիշխանությունը, մեր հարաբերությունները խորացնելու բոլոր այն ուղղություններով, որտեղ մենք կարծում ենք, որտեղ մենք ցանկանում ենք ավելի խորը հարաբերություններ ունենալ եւ որտեղ բավարար խորության չեն մեր հարաբերությունները։ Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները հենց այդպիսին են։ Իհարկե, գիտեք, ակնհայտ է, որ կարող են լինել իրավիճակներ, որ տարբեր ուղղություններով մեր արտաքին հարաբերությունների միջև կլինեն որոշակի լարումներ, որոշակի հատումներ եւ մենք այդ իրադրության կառավարումը պատկերացնում ենք մեր թափանցիկությամբ, մեր ազնվությամբ, մեր բացությամբ մեր բոլոր գործընկերների առաջ, որպեսզի մեր մոտեցումները, պատկերացումները բավարար չափով պարզաբանված լինեն մեր բոլոր գործընկերներին, որպեսզի մութ անկյուններ մեր կողմից վարվող քաղաքականությունների, դրանց պատճառների, դրանց հիմնավորումների վերաբերյալ չլինեն։ Ինչ վերաբերվում է Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագրի ստորագրմանը, ես կարող եմ ասել հետևյալը, որ մեր կառավարությունը, ես անձամբ այդ թեմայի վրա աշխատում ենք ամենօրյա ռեժիմով եւ ինչպես ասացի, մենք հետեւողական եւ վճռական ենք այդ հարցում մեր անելիքը անել լիարժեք ձևով, հետեւողական եւ համբերատար։ Եվ հետեւաբար ձեր ուղիղ հարցին իմ ուղիղ պատասխանը հետեւյալն է. մենք այս ռազմավարությունը կշարունակենք այնքան ժամանակ, մինչև նպատակը, այսինքն խաղաղության համաձայնագիրը ստորագրվի եւ խաղաղությունը հաստատվի եւ մենք չենք շեղվելու այս ճանապարհից։ Ցանկացած տեղից, ցանկացած ինֆորմացիա, որ դուք կստանաք, թե Հայաստանի կառավարությունը շեղվում է այդ ռազմավարությունից, իմացեք, որ այդ տեղեկատվությունը չի համապատասխանում իրականությանը։ Aitäh, meie pressikonverents on lõppenud, tänan teid. Պարոն Փաշինյանին, տարիներ առաջ մարդիկ փողոց էին դուրս եկել Երևանում։ Հեղափոխություն, որը ձեզ իշխանության բերեց։ Ես նույնպես այդ ժամանակ այնտեղ էի, փողոցում էի։ Մենք իրականում հակիրճ հանդիպեցինք եւ հարցազրույց անցկացրեցինք։ Այսօր իրավիճակը այնպիսին է, որ Լեռնային Ղարաբաղը այլևս Հայաստանի վերահսկողության ներքո չէ, բայց դուք շարունակում եք մնալ վարչապետ, դա տպավորիչ է։ Միևնույն ժամանակ դուք երբ որ շփվում եք Մոսկվայի հետ, այլևս ստիպված չեք զգուշավոր լինել ձեր բառերի ընտրության մեջ։ Արդյոք դուք պատրաստ եք միանգամայն դուրս գաք Ռուսաստանի ազդեցության գոտուց եւ ինչպես եք տեսնում ապագայում ձեր հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես միջազգային հարաբերություններում, ցանկացած հարաբերություններում եւ դիվանագիտության մեջ միշտ ճիշտ է
ընտրել բառերը, որովհետև ցանկացած հարաբերություն կփչանա, եթե բառերի ընտրության մեջ ուշադիր չլինենք։ Եվ ինչ վերաբերվում է մեր հարաբերություններին Ռուսաստանի Դաշնության հետ, մեր հարաբերությունները կրում են հիմնվում են եւ պիտի հիմնվեն փոխադարձ հետաքրքրությունների վրա եւ մենք եթե տեղյակ եք որդեգրել ենք բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականություն, ինչը նշանակում է, որ մենք մեր արտաքին քաղաքականությունը չենք պատկերացնում եւ չենք կառուցում մի ուղղությամբ եւ մենք փորձում ենք գտնել եւ կառուցել ճիշտ բալանսներ մեր արտաքին քաղաքականության մեջ եւ դրա արտահայտություններից մեկը նաեւ Հայաստանի Հանրապետությունում վերջերս ընդունված օրենքներ Հայաստանի Հանրապետության Եվրամիությանը անդամակցելու գործընթացի մեկնարկը տալու վերաբերյալ եւ ես ուզում եմ ասել, որ նաեւ վարչապետի հետ քննարկումների ժամանակ ես ընդգծեցի, որ այդ օրենքը մենք դիտարկում ենք նաեւ որպես լրացուցիչ խթան մեր ժողովրդավարական բարեփոխումների համար, որովհետեւ մենք այսպես թե այնպես ժողովրդավարական բարեփոխումների քաղաքականություն ենք վարում, ոչ թե քաղաքականություն, այդ ռազմավարություն, եւ շատ կարեւոր է, որ այդ ռազմավարության մեջ մենք ունենանք լրացուցիչ խթաններ եւ այդ օրենքը այդ լրացուցիչ խթաններից մեկն է, բայց մյուս կողմից ես ուզում եմ շատ հստակ լինել, որովհետեւ երբեմն նաեւ Հայաստանում արվում են մեկնաբանություններ, որոնք ճիշտ չեն արտահայտում իմ կարծիքով իրականությունը, մենք ամենևին էլ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները լարելու, խզելու, փչացնելու մտադրություն չունենք, մենք ուզում ենք ինչպես եւ տրամաբանական է ունենալ լավ հարաբերություններ միջազգային բոլոր գործընկերների հետ, ավելին մենք ուզում ենք ունենալ կարգավորել մեր հարաբերությունները մեր տարածաշրջանի երկրների հետ, մենք ուզում ենք հարաբերությունները կարգավորել Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ, մենք ուզում ենք ավելի լավացնել հարաբերությունները մեր մյուս հարևանների հետ, Վրաստանի հետ, Իրանի Իսլամական Հանրապետության հետ եւ իհարկե մենք ուզում ենք խորացնել մեր հարաբերությունները Եվրամիության հետ, եթե մենք տեսնենք թե վերջին տարիներին ինչ զարգացումներ են եղել Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում, գուցե թե որոշ ժամանակ առաջ դա թվար եւ գնահատվեր անիրատեսական եւ անհնար։ Այսօր Հայաստանում Եվրամիության դիտորդական, քաղաքացիական դիտորդական առաքելություն կա եւ ես շնորհակալ եմ Եվրամիությանը եւ նաեւ շնորհակալ եմ Էստոնիային այդ որոշման աջակցելու համար։ Հիմա մենք վիզաների ազատականացման բանակցություններ ենք սկսել, որը հույս ունենք տրամաբանական ժամկետներում կհանգի տրամաբանական ավարտի։ Նախորդ տարի Եվրամիությունը որոշում կայացրեց Հայաստանին ներառել եվրոպական խաղաղության գործիքի աջակցություն տրամադրել գործիքի շրջանակներում, ինչը կարծում եմ եւս շատ կարեւոր որոշում է, իհարկե շոշափելի իմաստով, առարկայական կամ նյութական իմաստով այդ որոշումը բավականին սիմվոլիկ է, բայց ունի ահռելի քաղաքական նշանակություն եւ սա նաեւ մեր բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականության կարևոր արդյունքներից մեկն է։ Իհարկե մենք հույս ունենք նաեւ Եվրամիության հետ խորացնել մեր տնտեսական հարաբերությունները, առևտրային հարաբերությունները, որովհետեւ կարծում եմ, որ քաղաքական երկխոսությունը ավելի էֆեկտիվ եւ շոշափելի է դառնում, երբ ուղեկցվում է կոնկրետ տնտեսական արդյունքներով։ Ja teine küsimus tuleb Armeenia meedia. Հաջորդ հարցը հայկական կողմից